Բարև, այսօր ես եմ մեդիա ալիքի հարցազրույցների շարքի հյուրն է, բլոգեր, լրագրող, ՏՏ և մեդիա ոլորտի փորձագետ Արթուր Պապյանը։ Բարև Արթուր։ Բարև։ Արթուր, ինչն է համարվում անձնական տվյալ։ Սկսենք այդտեղից, սահմանենք ու հասկանանք, ինչ է անձնական տվյալը և ինչու է այդքան վտանգված։ Ինձ համար անձնական տվյալ մեծ հաշվով այն ամեն ինչն է, որը որ մարդը չեր ուզենա, որ հրապարակայինորեն լինի։ Ինձ համար ամենալավ օրինակը այն էր, որ ժամանակին 90-ականներին Ամերիկա գնացի, ինձ ցույց տվեցին մի սենյակ, ասին, «Էս քո սենյակն է, ուստեղ ոչ ոք իրավունք չունի մտնել, ունդե ինչ ուզում ես արա ու դուրնել փակի»։ Ու դա ինձ համար շատ խորտ հասկացություն էր, որտեղ Հայաստանում այդքան էլ տես չի տրվածքը, այսինքն այն որ մաման մտնի քո տարակը 10-ը որ եւ այն, այդ Հայաստանում շատ ընդունված է, իսկ Ամերիկայում դա բացառված է։ Ու ես այդ ժամանակ հասկացա, որ այն ինչը որ իմ տարակն է, ոչ ոք իրավունք չունի մտնել, դա իմն է, ու նույն ձևի ես վերաբերվում եմ անձնական տվյալներին, այսինքն այն որ իմ գլխի ներսում է, այն որ ինձ է վերաբերում, այն որ ինձ կարող է իդենտիֆիկացնել ու ես չէի ուզենա որ դա երևա, դա ինչ որ չափով հենց այդ անձնական տվյալ կոչվածն է։ Այսինքն այն ինչը որ մենք ցույց ենք տալիս հանրությանը, այդ արդեն անձնական տվյալ համարել չենք կարող, թե Ես խոսում եմ այն մասին, ինչ որ ես եմ տենց կարևորում ու համարում, իրականում այն ինչ որ ցույց ենք տալիս հանրության, դա նույնպես անձնական տվյալ է եւ շատ հաճախ, բայց այստեղ էլ, այսինքն մենք մեր անունը ասում ենք հանրությանը, դա հրապարակային է, բայց դա անձնական տվյալ է, որտեղ դա մեզ իդենտիֆիկացնում է։ Ուրիշ հարց է, թե այդ անունը քո գտնվելու վայրի համակցությունը, այդ որտեղ ու ոնց կարող է երևալ ու ոնց մշակվի, այդ արդեն դառնում է այն տիպի տվյալը, որ օրինակ ես չէի ուզենա, որ ինչ որ մեկն իմանա ցանկացած մարդ, որ ես ենթադրենք 5-7-ի օրը ժամը 1-ին գտնվել եմ կոնկրետ այս բազմոցին նստած։ Իսկ եթե մենք բլոգերներ ենք ու մեր անձնական կյանքը, այսպես ասած, հանրայնացնում ենք, մենք ինչ ենք անում, որտեղ ենք ճամփորդում, մեր մտերիմների մասին տվյալները եւ այլն, այս դեպքում մենք ոնց կարող ենք մեր on-line կյանքը եւ մեր բլոգերային կյանքը փորձենք ինչ-որ չափով դարձնել ավելի ապահով։ Երբ բլոգերը ճանապարհորդում է ու այդ մասին խոսում, ինքը մեծ հաշվով դա վաճառում է։ Գուցե նա անմիջական ֆինանսական օգուտ չի ստանալիս, բայց մենք գործ ունենք դրանից ինչ-որ օգուտ ստանալու, ճանաչելիություն, իր կանալի բրենդի զգացողություն եւ այլն իմանալու։ Հիմա մնում է հասկանալ ինչքանով այդ տվյալներից ինչն է խելամիտ եւ իմաստ ունի ավելի գաղտնի պահել եւ ինչը արժի հրապարակել։ Նույնիսկ Այն ժամանակ, երբ ես վիդեոբլոգերներ դեռ չկային, բայց կային սովորական բլոգերներ, Հայաստանում շատ ընդունված էր, որ բլոգերները իրենց անուններով չէին հանդես գալիս, այլ իրենց նիքնեյմներով, նիկերով, այդպես էին ասում։ Օրինակ ես շատ սիրում եմ իմ նիկը, մինչև հիմա էլ դիտորդ.com իմ նիքնեյմն էր եւ իմ Facebook-ի նկարը նույնիսկ այսօր իմ պարզապես լոգոն է, նիքնեյմը, որին շատ սիրում եմ, շատ երկար ժամանակ ես նույնիսկ իմ անունը առանձնապես չէի հրապարակում, որտեղ համարում եմ, որ դա իմ անձնականն է, բայց աշխարհը փոխվում է շատ արագ, տիրույթները անձնականի ընդլայնվում են եւ անոնով հանդես գալը հիմա ավելի cool է։ Իրականում Facebook-ը սիրում է եւ հարկադրում է բոլորին գրեթե զոռով, որ իրենց անձնականը իդենտիֆիկացված պահեն։ Եվ մենք հիմա հայտնվել ենք նոր իրականության մեջ, այնպես որ Այսինքն nickname օգտագործելը ինչ որ չափով կապահովացնի մեր Այո, ինտերնետը հսկայական խնդրեմ ունի։ Հիմնական խնդիրն այն էր, որ ժամանակին, երբ ինտերնետը մտածվում էր, բոլորը խոսում էին, որ սա դեմոկրատիզացիայի ամենաբացարձակ արժեքն է, եւ երազողներ կային, այդ թվում ես, որ մտածում եմ, որ ինտերնետը ամեն մեկին իր խոսքի ազատությունն է տալու, թույլ է տալու ցանկացած երաժշտի միանգամից հայտ դառնալ, գրողի, որ առանց անցնելով այդ հրատարակչության, այդ խմբագրական, այդ սահմանափակումների միջով ինքն անմիջապես մասաների հետ շփվի Բայց հետո եկավ մի պահ, բոլորը ասեցին վայք ու որովհետև ինչ պարզվեց, որ մարդիկ նիքնեյմով հանդես գալը շատ են չարաշահում եւ առաջ եկավ սահմանափակումների ժամանակ, առաջ եկավ իդենտիֆիկացումների ժամանակ, առաջ եկավ սայբերբուլինգի խնդիրները եւ սկսեցին շատ ցանցեր, օրինակ Facebook-ը դրա առաջամարտիկներից էր պահանջել, որպեսզի մարդիկ իրենց անձնական իրական անուններով հանդես գան եւ դա բերի իր հետ պատասխանատվություն, դա բերի որոշակի խնդիրներ եւ իհարկե այստեղ կա երկրորդ բաղադրիչը, ինտերնետում փող աշխատում են անունների շնորհիվ, այսինքն ինտերնետում ընկերությունները մարդկանց վաճառում են ինչ-որ բան, իմանալով դա ով է, փորձելով այդ մարդու անձնական պրոֆայլը կառուցել։ Այս մարդը սիրում է քաղաքականություն, թե այս մարդը սիրում է ճոխ մեքենաներ, ինքը վերջի կոստյումի այս մանրաթելը ուզում է որ մետաքսից լինի թե չէ։ Այս ամեն ինչի մասին ինֆորմացիաներ կան։ Դրանք բոլորը իրական անձնական տվյալներ են, որոնք հայտնվել են ինտերնետում ու դրանց վրա փող են աճում ու դրանց վրա այսօր ինտերնետն առաջ գնում։ Վերջերս հաճախ ենք հանդիպում էլեկտրոնային հասցեների ցուցակներ, որ կոտրել են կամ մեծ ծանոթություններ են գալիս, որ մեր սոցիալական ցանցերի մեդիա ալիքներ փորձում են կոտրել։ Այ ինչ կարող ենք անել, որ լինենք ավելի պաշտպանված։ Ինձ թվում է այստեղ գործ ունենք մի քանի բանի հետ։ Առաջին ամենակարևորը երևի քթածակն է։ Դու պիտի հասկանաս, որ քո ինտերնետային տիրույթն էլ քո տան նման մի բան է, դու դուռդ բաց չես թողի ու չգիտեմ, կամ բանալի չի լինի, պարզապես ասենք ասած մի հատ ուղիղ երկաթի կտոր, պետք է ինքը բարդ բանալի լինի եւ այն, դրա համար առողջատողությունը միշտ օգնում է։ Բայց ես այդ ամեն ինչին այսպես եմ մոտենում, որ ամեն ինչ կախված է դու ինչ ռիսկ ունես, ինչից ես թաքնում, ինչն ես պաշտպանում եւ ոնց։ Որովհետեւ եթե դու չգիտես դու ինչն ես պաշտպանում, դա անկապ պաշտպանելը, չգիտեմ, տանկերով վեր զինվորներ կանգնացու, թող քո անձնական տվյալը պաշտպանեն։ Տեսնեմ ոնց են անում, եթե քո անձնական տվյալը, ասենք, գտնվում է Նյու Ջերսիում գտնվող մի հատ սերվերի վրա։ Իսկ արդյոք հնարավոր է ստեղծել միայն այնպես ջնջել քո արդեն ներբեռնված ինֆորմացիան, որ այն այլևս ոչ միտեղ չլինի, այսինքն չարխիվացվի։ Դրա միակ լուծումը այն է, որ որևէ տեղ չգցեք, հա, օնլայն չհայտնվի նա, ինտերնետում չենի։ Հաճախ լինում է, որ ես շուտ գաղտնաբարեր եմ փոխանակում մարդիկ ինձ հետ, ասեն նա իմ պրոֆայլը նա եւ այն։ Ես միշտ խնդրում եմ, ասում կանգնեցրեք կամ գոնե օգտագործեք տարբեր ալիքներ, ինֆորմացիայի տարբեր կտորները տարբեր ձևի ինձ հասցնելու համար, որովհետև մի սկզբունք է կա, քո բոլոր ծվերը մի զամբյուղում մի դիր, որտեղ զամբյուղը որոնցով կոդորվեց, քո մոտ էլ ասենք կստացվի շատ վատ ծված է։ Այն մեր սմարթֆոնները մեր մասին կարծես ավելի շատ բան գիտեն, քան մեր ծնողներն ու ամենամտերիմ ընկերները, գուցե պետք չի այդքան ներբեռնենք սմարթֆոնների մեջ մեր անձնական տվյալները։ Նայեք, մենք գործ ունենք հարմարություն եւ վտանգ ինչ որ բանաձևի հետ, այսինքն ես ինքս տեխնիկապես քիչ թե շատ ինչ որ բաների մասին պատկերացում ունենալով հանդես Google location, հա, ասենք tracking-ը թույլ եմ տվել լինի, որովհետեւ ես համարում եմ, որ հա կա վտանգ, որ իմ անձնական տվյալը ես երբ որտեղ եմ, երևի չարժի, որ Google-ին վստահեմ, բայց մյուս կողմից դա ինձ լիքը հարմարություններ է տալիս, այսինքն երբ ես որոնում եմ կատարում, ասենք ինչ որ սրճարանի անուն եմ գրում, ինքը ինձ բերում է սրճարանի անուն, ասենք Երևանից կամ այնպիսի մի տեղից, որտեղ ես հաճախ եմ լինում, ոչ թե ենթադրենք, չգիտեմ, Ճապոնիայի, Տոկիոյի, ասենք 3-րդ փողոցի 4-րդ սրճարանը։ Միշտ պետք է հասկանալ, երբ դու ուզում ես սահմանափակել քո անձնական տվյալների տարածումը, դու դրանով հաճախ կորցնում ես հարմարություն։ Պարզ բան ասեմ, եթե դուք ինչ-որ միտեղ մասնակցում եք, չգիտեմ, միջոցառման, հա, հանդիսության, եւ ձեր անունը ոչ մեկին չեք ասում, ձեր անվան հետ կապված անձնական տվյալը շատ անվտանգ վիճակում է, բայց նաև ձեզ ոչ ոք չի կարող անունով կանչել ու բոլորը պետք է ասեն հեյ, բան հույս ունենալ, որ դու կջոգես, որ քեզ հետ են խոսում։ Վերջերս հետք լրագրողական կայքը մի հետաքննություն էր արել, կիբերհանցագործություն էր բացահայտել, այ ինչքան տեխնոլոգիաները զարգանում են, այնքան ամեն ինչ ավելի վտանգները իր հետ ավելանում են, անձնական տեղեկություն կորզելու համար մարդկանց խաբեություններով տարբեր միջոցներ են կիրառում, ինչ անենք, որ պաշտպանված լինենք, որոնք են ամենատարածված մեխանիզմները, որ կարող են մեր անձնական տվյալները փորձել կորզել։ Ինտերնետին վերաբերվեք այնպես, ինչպես սովորական կյանքին, այսինքն այն ինչը որ գրված է, չգիտեմ, ինտերնետում դա դեռ բացարձակ ճշմարտություն չէ, դա նույնն է թե փողոցում ընկած մի թուղթ գտնեք։ Եթե ինչ որ մեկը ինտերնետում ցես բարևեց, անծանոթ, դա դեռ չի նշանակում, որ փողոցում անծանոթ մեկը եկա ու ասաց բարև, ես ասենք Անժելիկան եմ կամ Արթուրն եմ, արի հենց հիմա անգերանանք, դու ասես հա անգերանանք, հələ մի հատ լայք քեզ, դա նորմալ չի։ Ճիշտ կլինի, որպեսզի մարդկանց ամենահիմնական մեսեջը սա լինի, որ ինտերնետում էլ քեզ պահի այնպես, ինչպես կպահես սովորական հրապարակային հանրային վայրում, ընդ որում այնպիսի վայրում, որտեղ անընդհատ առնվազն 10 զույգ աչք քեզ հետևում է։ որտեղ Facebook-ում են մեզ հետևում, մեր հեռախոսներով են մեզ հետևում, ինտերնետում են հետևում, տելեկոմներն են հետևում մեր բոլոր շարժումները։ Որոնք են 5 հիմնական խորհուրդները, որ կտայիք մեր հետևորդներին։ 5-ը չեմ տա, բայց միշտ ասում եմ կարդացեք, կամ մի կարդացեք, վիդեո նայեք, եղեք տեղեկացված, հետևեք նորություններին։ Ժամանակակից մարդը աշխատում ապրում է անընդհատ փոխվող աշխարհում ու նորությունները իմանալը դա արդեն անհրաժեշտություն է, դա ոնց որ էվոլյուցիայի մասն է կանում, նա ով հարմարված է, նա ով այս տարածաշրջանում տեղեկատվությունը ստանում է, մասում է համապատասխանը գործում, նա է հաղթում ու իմ համար ամենաառաջի խորհուրդը, երևի միակ խորհուրդը դա է, հետևեք ինֆորմացիային, եղեք տեղեկացված եւ առողջ դատողությամբ դրա հետ համագործակցեք, այս համակցեք այդ ինֆորմացիայի վրա գործեք։ Շնորհակալություն Արթուր, շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։ Իսկ ցանցային անվտանգության եւ անձնական տվյալներին սովորելու համար նաեւ կարող ենք խաղի միջոցով սովորել։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը ունի ցանցար խաղ, որը հղումը թողնում ենք նկարագրություններում, խաղացեք, լսեք մասնագետների կարծիքները եւ եղեք պաշտպանված։ Շնորհակալություն։